Թող փառավորվի ամենասուրբ երրորդությունը, Հայրը, Որդին եւ Սուրբ Հոգին։ Ամեն։ Այսօր մեր եկեղեցին կարդում է Եսայի մարգարեության 5-րդ գլխից մի քանի տներ, միասին կարդանք։ Այժմ իմ շատ սիրելու համար երգելու եմ, իմ սիրելու երգը իր այգու մասին։ Իմ շատ սիրելին մի այգի ուներ, մի խիստ բծղաբեր բլրի վրա։ Եվ նա ցանկապատեց այն, քարերը հանեց միջից եւ այնտեղ ամենաընտիր որդը տնկեց։ Մեջտեղում մի աշտարակ կառուցեց ու նաեւ մի հնձան փորեց նրա մեջ եւ սպասեց, որ խաղող տա, բայց ոսող տվեց։ Ազող տվեց, ներողություն, աշկերտս լավ չտեսնում։ Եվ հիմա ով Երուսաղեմի բնակիչներ եւ Հուդայի մարդիկ, եկեք դա տանենք իմ ու իմ այգու միջև։ Ուրիշ ինչ կարելի էր անել իմ այգուն, որ ես չարեցի նրա համար։ Երբ սպասում էի, որ խաղող բերի, ինչու ազող տվեց։ Եվ հիմա ձեզ հայտնեմ, թե ինչ եմ անելու իմ այգում։ Քանդելու եմ նրա ցանկապատը, որպեսզի արոտատեղ դառնա, եւ քարուքանդ եմ անելու նրա պատերը, որպեսզի ոտքի կոխան լինի այն։ Խոպան եմ թողնելու այն, չպետք է էտվի, չպետք է փորվի, ցախ ու փուշ պիտի բուսնի։ Իսկ ամպերին պատվիրելու են, որ դրա վրա անձրև չտեղան։ Քանի որ Զորաստիրոջ այգին Իսրայելի տունն է եւ Հուդայի մարդիկ նրա հաճելի տունկը։ Նա սպասում էր իրավունքի եւ ահա արյունահեղության, արդարության եւ ահա աղաղակ։ Ումա դիմում մարգարեն, սիրելի եղբայրներ եւ քույրեր։ Այս առակը ում մասին է պատմում։ Ինքը ասում է ում մասին։ Իսրայելի տան մասին։ Այսինքն փղշտացիների մասին չէր, Ասորեստանի մասին չէր, ուրիշ հեթանոս ազգերի մասին չէր, այլ Իսրայելի մասին, Աստծո ժողովրդի մասին։ Եվ Տերը ասում է ինչ պետք է անեի, որ չարեցի։ Ինչ պետք է անեի, որ չարեցի, բայց փոխանակ խաղող տար, փոխանակ լավ պտուղ տար, այդ թթվաշ, այդ ազոխը տվեց, որ ուտել չի լինում, մի կողմ են շպրտում։ Հիմա Աստված ուզում էր թագավորեր Իսրայելում, ուզում էր Իսրայելին որպես լույս դներ ամբողջ աշխարհի մեջ, որպեսզի հեթանոսները տեսնեին ճշմարիտ Աստվածը ինչպես հաղորդում իր ժողովրդին, եւ այդ թագավորությունը Իսրայելից տարածվեր, ճշմարիտ Աստծո պաշտամունքը տարածվեր ամբողջ աշխարհի մեջ։ Ինչ էր արել Տեր Աստվածը, որ նրանք չուզեցին, որ չստացվեց։ Ամեն բան արել էր, բայց մեկ բան կար, որ Իսրայելի ժողովուրդը չէր ուզում, որ Աստված իրանց վրա թագավորի։ Չէր ուզում։ Եվ հետաքրքիր է, որ պարտեզի օրինակ է բերում։ Իսրայելի ժողովուրդը կրոնապես լավ զարգացած լինելով, պետք է հիշեր առաջի պարտեզը, Եդեմի պարտեզը, երբ որ Ադամը եւ Եվան չուզեցին, որ Աստված իրանց վրա թագավորի։ Ինչ պետք է աներ Աստված, որ չէր արել Եդեմի պարտեզում։ Ամեն ինչ ստեղծել էր, ամեն տեսակի հաճելի բաները ստեղծել էր, Ադամին էլ թագավոր էր դրել տիեզերքի վրա, կենդանիները, հրեշտակներն էլ Ադամին Եվային ծառա։ Ինչ պիտի աներ, որ չէր արել Տեր Աստվածը Ադամի համար։ Բայց տեսնում ենք, որ մեր նախահայրը եւ նախամայրը մերժեցին Աստծուն, որպեսզի իրենց վրա թագավորի։ Սա է բուն մեղքը, սիրելի քույրեր եւ եղբայրներ, որ մենք ուզում ենք, որ մեր անձը, մեր ուզածը, մեր էգոիզմը թագավորի, մեր ցանկությունները կատարվի, ոչ թե Աստծո ասածը։
ոչ թե Աստծո ուզածը։ Մենք չենք ուզում Աստծո թագավորության մեջ լինենք։ Մենք ուզում ենք մեր թագավորությունը հաստատենք։ Ամեն մեկս ինչ հնարավորություն որ ունենք։ Ուզում ենք մեր շուրջը մեր թագավորությունը հաստատենք։ Սա այն հպարտությունն է, որ մեր մեջ թույլ չի տալի, որպեսզի Աստվածային խոսքը իրականանա մեր կյանքից ներս։ Մորիս եղբայրը մինչև քարոզը մոտեցավ եւ մեր պատմական հայրերից որոշ օրինակներ բերեց, թե ինչպես քրիստոնյաները չեն միացել եւ այդ օտարազգիները եկել եւ ուրեմն գրավել են այս տարածքները։ Այո, ես իրան ասեցի, ձեզ եմ ասում, առաջի բաժանումը եկեղեցու մեջ կատարվեց 451 թվականին, չէ՞։ 451 թվականին Քարքեդոնի ժողովի ժամանակ առաջի մեծ բաժանումը եղավ։ Եվ հիշում եք, չէ՞, 1453 թվականը Կոստանդնապոլսի գրավումը թուրքերի կողմից։ 1000 տարի, ուղիղ 1000 տարի Աստված համբերում էր, սպասում էր, որ քրիստոնյաները խելքի կգան։ 451, 1453, 1000 տարի պլյուս 2 տարի, հա լավ, ես կլորացնելով ասում 1000 տարի Աստված սպասում էր, 1000 տարին բավական չէր քրիստոնյաներին, որպեսզի թողեն իրենց գզվռտոցը և Աստծո թագավորությունը թույլ տան, որ տարածվի իրանց մեջ։ Դրանից էլ անցավ ահագին տարիներ, բայց նույն բանը տեսնում ենք մինչև հիմա։ Իսկ Աստծո թագավորությունը ամենակարևոր բանն է, որ Տեր Աստված ուզում է, որ մեր կյանքում տարածվի։ Մի քանի հատված, այս անգամ այսօր մի քիչ շատ հատվածներ կկարդանք Աստծո խոսքից, որպեսզի տեսնենք ինչքան է կարևորում Տեր Աստվածը այս թագավորության թեման։ Այն օրերին Հովհաննես Մկրտիչը եկավ եւ Հրեաստանի անապատի մեջ քարոզում էր ասելով. «Ապաշխարեցեք, որովհետեւ երկնքի թագավորությունը մոտեցել է»։ Հին ուխտը ավարտվում էր եւ ավարտվել էր եւ պետք է սկսեր նոր ուխտը։ Եվ հին ուխտի եւ նոր ուխտի մեջտեղում կանգնած աշխարհի ամենամեծ մարգարեն, կնոջից ծնվածներից ամենամեծ մարդը, որ այդպեսի նկարագիր տվեց մեր Տեր Հիսուս Քրիստոսը, իր քարոզությունը սկսում է ինչով։ Ասում ապաշխարեցեք, որովհետեւ Աստծո թագավորությունը մոտեցել է։ Ուրեմն ամբողջ մարգարեները, ամբողջ օրենքը, սաղմոսները, այդ բոլոր բաները, որ Տեր Աստվածը իր ժողովրդի հետ աշխատում էր, ամբողջ հին ուխտի այդ ժամանակահատվածը եւ մինչեւ օրենքը տալը եւ դրանից հետո մինչեւ Քրիստոսի ծնունդը, մեկ նպատակ կար, որ այս մարգարեն Հովհաննես Մկրտիչը ասում է երկնքի թագավորությունը, եւ ահա երկնքի թագավորությունը մոտեցել է եւ պետք էր նրանք ուրեմն ապաշխարեին, հրաժարվեին իրանց հին կյանքից, որպեսզի մտնեին այս թագավորության մեջ։ Հետո տեսնում ենք Հիսուսի քարոզության սկիզբը։ Այդ ժամանակից Հիսուսը սկսեց քարոզել եւ ասել. «Ապաշխարեցեք, որովհետեւ երկնքի թագավորությունը մոտեցել է»։ Տեսնում ենք, որ Հիսուսն էլ իր քարոզությունը սկսում է ամենակարևոր բանից։ Ասում է ապաշխարեցեք, որովհետեւ երկնքի թագավորությունը մոտեցել է։ Սա ամենակարևոր բանն էր, որի համար Հիսուսը սկսում էր իր քարոզությունը։ Մարդիկ պետք է դարձի գային ապաշխարեին մեկ նպատակի համար, որպեսզի մտնեին Աստծո թագավորությունը։ Հայրմերի մեջ էլ ասում ենք թող քո թագավորությունը գա, չէ՞, երբ որ աղոթում ենք։ Ասում ենք թող քո թագավորությունը գա։ Այսինքն սա շատ կարևոր մի բան էր։
Ինչպես ասեցինք, ամբողջ մարդկությունը Ադամից սկսած մերժում է այս Աստծո թագավորությունը։ Գիտեք ինչի է մերժում, որտեղ երբ որ Ադամը մերժեց, մենք բոլորս նրա մեջ մերժեցինք Աստծուն։ Մերժեցինք Աստծուն որպես մեծ թագավոր։ Դրանից հետո տեսնում ենք Նոյի օրերին ամբողջ մարդկությունը մերժում էր Աստծուն որպես թագավոր։ Հետո տեսնում ենք Տեր Աստվածը մի հոգու գտավ, մարդկության մեջ մի հոգու գտավ, որը համաձայն էր, որ Աստված իր Տերը եւ թագավորը լինի։ Սա Աբրահամն էր եւ նրանից սերունդ բերեց, բայց տեսնում ենք, որ նրա սերունդն էլ հրեաները, այսինքն հին ուխտի եկեղեցին, հին ուխտի Աստծո ժողովուրդը նորից մերժում էր Աստծուն որպես թագավոր։ Հիշեք Սավողի դեպքը, երբ որ ամբողջ Իսրայելը ասում են մեզ թագավոր տուր, Սամուել մարգարեին։ Հիշեք Հիսուսի դատավարությունը, երբ որ ամբողջ Իսրայելը քահանայապետերի գլխավորությամբ ասում էր Հիսուսին խաչիր, Բարաբային արձակիր։ Մերժում էին, ասում էր ձեր Պիղատոսը, Հեթանոսը ասում էր ձեր թագավորին ինչ անեմ, ասում են այդ մեր թագավորը չի, մեր թագավորը կայսրն է, դրան խաչի եւ ուրեմն Բարաբային արձակի, մենք ուրիշ թագավոր չունենք բացի կայսրից։ Տեսնում ենք, որ մերժում են Իսրայելը, հին ուխտը մերժում է Քրիստոսին որպես իրենց թագավոր։ Բայց ցավոք սրտի, տեսնում ենք, որ եկեղեցու այս նոր ուխտի Աստծո ժողովրդի եկեղեցու մեջ էլ շատերը կան, որ մերժում են Աստծուն որպես իրենց թագավոր, շատերը կան, բայց սա իհարկե Աստծո ճշմարիտ եկեղեցին չի, սա կեղծ եկեղեցին է, որ իրեն այսպես ճշմարիտ եկեղեցու տեղ է դնում և պայքարում է ճշմարիտ եկեղեցու դեմ, իսկ ճշմարիտ եկեղեցու մեջ ուրեմն թագավորում է մենակ Հիսուս Քրիստոսը։ Պողոս առաքյալը ասում էր ինչի են ձեր մեզ բաժանումներ։ Մեկը ասում է ես Պողոսյան եմ, չէ, մեկը ասում է ես Ապողոսյան եմ, չէ, մեկը ասում է ես Կեփասյան եմ, ես եմ, են եմ։ Եվ Պողոս առաքյալը ասում է, որ միթե Պողոսը ձեր համար խաչվեց, միթե Ապողոսը ձեր, այսինքն բացատրում է, որ Քրիստոսն է մեր եկեղեցին, մենք պետքա Քրիստոսն է մեր գլուխը, մենք պետքա քրիստոնյա լինենք, Քրիստոսին պաշտենք, ոչ թե այս կամ այն ուրեմն մարդու, այս կամ այն անունը մեր վրա վերցնենք, բաժանվենք եւ ամեն մեկս լավ զգանք մեր փոքրիկ այս բաների մեջ։ Արդեն առաջի տարերի մեջ տեսնում ենք այդ ադամական մեղքը ոնց է աշխատում Քրիստոսի թագավորության դեմ։ Ոնց չենք թողում, որպեսզի Քրիստոսը թագավորի մեր մեջ։ Նայեք, Հովհաննես ավետարանիչը իր թղթում, երրորդ թղթում այսպեսի մի բան է գրում։ Հովհաննես 1:9-10 Եկեղեցուն գրեցի, բայց Դիոտրեփեսը, որ սիրում է նրանց մեջ առաջնության դիրք ունենալ, մեզ չի ընդունում։ Այս իսկ պատճառով երբ գամ, պիտի հիշեցնեմ նրա կատարած գործերը, որ մեր դեմ շաղակրատելով չարախոսությամբ է զբաղվում եւ դեռ սրանով էլ չբավարարվելով ինքը չի ընդունում եղբայրներին եւ նրանց, ովքեր ուզում են ընդունել, արգելում է ու հեռացնում է եկեղեցուց։ Այս Դիոտրեփեսը եկեղեցու ղեկավար էր նշանակված ասիական եկեղեցիներից մեկում, Հովհաննես Մկրտչին չէր ընդունում, Հովհաննես ավետարանչին, ներողություն, Հովհաննես ավետարանիչին չէր ընդունում, եւ Հովհաննես ավետարանիչը եղբայրներ էր ուղարկում այս եկեղեցին, որպեսզի այն ժամանակ, գիտեք, եկեղեցին այսպես բան էր, գաղտնի էր եւ եղբայրները ուղարկում էին մեկը մյուսին հետ շփվելու, այս ճշմարտությունները, բաները հաղորդելու եւ իմանալու եւ առաքյալն էր որպես Եփեսոսի եւ Ասիայի եկեղեցիների ղեկավար, որպես Քրիստոսի աշակերտ, հետաքրքրվում էր իր հիմնած եկեղեցիները ինչ վիճակում են եւ մարդիկ էր ուղարկում։ Եվ այս մարդը, որը տեղական ինչ որ եկեղեցու ղեկավար էր,
ոչ միայն թույլ չէր ընդունում այս մարդկանց, այլև արգելում էր նույնիսկ այն եղբայրներին, ովքեր որ ընդունում էին Հովհաննեսի ուղարկած մարդկանց, սրանց դեմ պայքարում էր եւ ասում է դուրս է հանում եկեղեցուց, հեռացնում էր եկեղեցուց այս մարդկանց, որոնք ընդունում էին Հովհաննես ավետարանիչի ուղարկած ուրեմն եղբայրներին։ Ինչի՞։ Ում դեմ էր պայքարում այս վայ եղբայր Դիոտրեփեսը, ում դեմ էր պայքարում։ Պայքարում էր Հովհաննես ավետարանիչի դեմ էր պայքարում, չէ։ Հովհաննեսը Աստծո թագավորությունն էր տարածում։ Պայքարում էր Աստծո թագավորության դեմ, ինքն էր ուզում թագավորել։ Այդ եկեղեցում, որտեղ Հովհաննեսը եղբայրները հիմնել էին, իրան ղեկավար էին նշանակել, ուզում էր ինքը թագավորել։ Որովհետև եթե Հովհաննեսը գար, Հովհաննեսի ուղարկած եղբայրները գային, իր դիրքը, այսպես ասած, բան կլներ, էլի, կխամրեր։ Իր փայլը չէր փայլատակի։ Այս մանր մուներ տեղերում թագավորելու ուրեմն այս մարմաճը այսպիսի մարդկանց սատանան օգտագործում է, որպեսզի Աստծո թագավորության տարածումը ուրեմն խափանի։ Տեսնում եք, որ եկեղեցու մեջ էլ այս բաները եղել է, նույնիսկ առաջի դարի եկեղեցու մեջ, որտեղ այդ առաջի դարի եկեղեցին սրբերի հավաքածու էր, սրբերի հավաքածու, բայց տեսնում ենք, որ նույնիսկ այն ժամանակ ուրեմն այս բաները կար։ Հիմա էլ գիտեք, հիմա որ սրբերի հավաքածու չի, այլ մենք փորձում ենք սուրբ կյանք ապրել այս երկրի վրա, ընդհանրապես փորձում ենք, չգիտեմ ում մոտ ստացվում, ում մոտ չէ, բայց տեսնում ենք, որ հիմա էլ այս բանը շատ տարածված է։ Մարդիկ վախենում են ուրիշներին ընդունել, վախենում են, այսպես սիրում են, այսպես փակ միջավայր, իրանց միջավայրի մեջ իրանք թագավորեն։ Չգիտեմ, վախենում են, որ իրանց միգուցե որոշ մարդիկ վախենում են, որ իրանց իշխանությունը կխամրի, որոշ մարդիկ վախենում են, որ միգուցե իրանց անգրագիտությունը կերևա, որոշ մարդիկ չգիտեմ ինչից են վախենում, ամեն մարդ մի բանից վախենում է, բայց փաստորմապաստ, որ այս վախերը, այս իշխանատենչությունը խանգարում է Քրիստոսի գործին, Աստծո թագավորության տարածմանը։ Կորինթացիներին 4:8։ Սեք ինչ է գրում Պողոս առաքյալը Կորինթացիների եկեղեցուն։ Արդեն լցվել եք, արդեն հարստացել, առանց մեզ թագավորների պես թագավորեցիք։ Առանց մեզ թագավորեցիք։ Այսինքն քշում են, էլի, այս հեղինակություն ունեցող մարդկանց, առաքյալներին, որպեսզի առանց իրանց թագավորեն։ Արդեն լցվել եք, արդեն հարստացել եք, առանց մեզ թագավորների պես թագավորեցիք։ Հիշում եք, չէ՞, Հովհաննես առաքյալն էլ է գրում եկեղեցիներից մեկին, ասում է հարուստ եք, ամեն բան ունեք, շատ ճոխացակ, մինչդեռ Աստվածը, Տեր Աստվածը ասում է դու կույր ես, մերկ ես, ողորմելի ես, թշվառ ես։ Այս մարդիկ, որոնք մտածում են, որ իրանք թագավորում են, իրականության մեջ ստրուկ են, ստրուկ, իրենց կրքերի, իրենց ցանկությունների, իրենց անձի եւ ի վերջո այդ ամեն ինչի միջոցով սատանայի ստրուկներն են։ Արդեն լցվել եք, արդեն հարստացել, առանց մեզ թագավորների պես թագավորեցիք։ Եվ երանի թե թագավորեիք, որ մենք էլ ձեզ հետ թագավորեինք, ասում է Պողոս առաքյալը։ Այո, երանի թե թագավորեիք, այսինքն Աստծո թագավորության մեջ երանի թե թագավորեիք, ոչ թե դուք Աստծո առաքյալներին մի կողմ բրդեիք եւ ինքներդ ձեր մարդկային այսպես թագավորություններ տարածեիք։ Կարդան Գործք առաքելոցից 23:1-5։ Եվ Պողոսը հայացք ուղղելով Ատյանին ասաց. «Մարդիկ եղբայրներ, ես մինչև այս օրս Աստծո առաջ բարի խղճմտանքով կյանք եմ վարել»։ Անանիա քահանայապետը իր մոտ կանգնածներին հրամայեց, որ խփեն նրա բերանին։ Այն ժամանակ Պողոսը նրան ասաց. «Աստված է քեզ խփելու, ծեփած պատ։ Դու նստել ես, որ օրենքի համաձայն ինձ դատես եւ օրենքին հակառակ հրամայում ես, որ ինձ խփեն»։ Շուրջը հավաքվածներն ասացին. «Աստծո քահանայապետին ես նախատում»։
Պողոսն էր ասաց. «Եղբայրներ, չգիտեի, որ քահանայապետ եք, քանի որ գրված է քո ժողովրդի իշխանի դեմ, չէ չարախոսես»։ Պողոսը եկել են բերել են Պողոսին դատելու, եւ Պողոսը ինչ ասում, ասում է մինչեւ հիմա Աստծո առաջ բարի խղճմտանքով կյանք եմ վարել, մինչեւ հիմա Աստծո առաջ բարի խղճմտանքով կյանք եմ վարել։ Ինչ սարսափելի խոսքեր է կեղծ եկեղեցու համար։ Անանիա քահանայապետը իր մոտ կանգնածներին հրամայեց, որ խփեն նրա բերանին։ Այսինքն կեղծ եկեղեցին միշտ խփում է ճշմարիտ եկեղեցու բերանին։ Փագում է ճշմարիտ եկեղեցու բերանը կեղծ եկեղեցին, չի թողում որ Հիսուսը քարոզվի, որպեսզի իրանց թագավորությունը տարածվի, ոչ թե Աստծո թագավորությունը։ Եվ այս կեղծ եկեղեցին պատ է շարում Աստծո եւ իր ժողովրդի միջև։ Պատ է շարում։ Դրա համար Պողոսը նրան ասաց. Աստված է քեզ խփելու ծեփած պատ։ Պատ էր, բայց ծեփած պատ էր, սիրուն էր, ճոխ էր, ընտիր էր, ճիշտ խոսքեր էին խոսում։ Իբր թե Աստծո դարդն էին, Աստծո օրենքներն էին պաշտպանում եւ այլն։ Սա պատ էր շարում Անանյան, կեղծ եկեղեցին, ճշմարիտ եկեղեցու Պողոսի դեմ պատ էր շարում, խփում էր բերանին, որ չխոսա, բերանը փակել էր տալի։ Դու ասում ես օրենքի համաձայն նստել ես, որ ինձ դատես, օրենքին հակառակ հրամայում ես, որ ինձ խփեն, հա, այսինքն տեսեք, կեղծ եկեղեցին կարող Աստծո խոսքն էլ օգտագործի, օրենքի բաներն էլ օգտագործի, բայց օրենքին հակառակ, Աստծո խոսքին հակառակ է գնում։ Ահա սա է, ուրեմն Աստծո թագավորությունից հրաժարվելը եւ անձնական սեփական թագավորություն կառուցելը։ Լավ, հիմա ի՞նչն է խանգարում, որ մենք համ մեր թագավորությունը կառուցենք, համ բանը Աստծո թագավորությունը։ Ի՞նչն է մեզ խանգարում Աստծո թագավորության մեջ, ուրեմն այսպես ազատ մեր թագավորությունները կառուցել։ Հեսա կարդամ, իմանաք ինչն է խանգարում։ Հիսուսը պատասխանեց. Իմ թագավորությունը այս աշխարհից չէ։ Եթե իմ թագավորությունը այս աշխարհից լիներ, ապա իմ ծառաները կկռվեին, որ ես հրեաների ձեռքը չմատնվեմ, բայց հիմա իմ թագավորությունը այստեղից չէ։ Ուստի Պիղատոսը ասաց նրան. ուրեմն դու թագավոր ես։ Հիսուսը պատասխանեց. դու ես ասում, թե ես թագավոր եմ։ Ես այս նպատակի համար եմ ծնվել եւ այս պատճառով եմ եկել աշխարհ, որ ճշմարտությանը վկայեմ։ Ամեն մեկը, որ ճշմարտությունից է, լսում է իմ ձայնը։ Հիսուսը Պիղատոսը ասում է, դու թագավոր ես, այո, թագավոր եմ, հենց դրա համար եմ ծնվել։ Ծնվել եմ որպես թագավոր, որպեսզի իմ թագավորությունը Աստծո թագավորությունը տարածեմ։ Բայց ի՞նչն է խանգարում մարդկանց Աստծո թագավորության մեջ տեղ գտնելու։ Այս որ Հիսուսը իմ թագավորությունը այս աշխարհից չի։ Իսկ այս բոլոր կեղծ թագավորությունները այս աշխարհի մեջ են ուզում թագավորել։ Այս աշխարհի մեթոդներով էլ իրանց թագավորությունը տարածում են։ Երբ որ ես, դու հասկանանք, որ Աստծո թագավորությունը այս աշխարհից չի, եւ այս աշխարհի մեթոդները չեն աշխատում Աստծո թագավորության մեջ, որտեղ Աստծո թագավորությունը այս աշխարհից չի, մենք եւ դա հասկանանք եւ ուզենանք, որ Աստված թագավորի մեր վրա, մենք կհրաժարվենք այս աշխարհի մեթոդներից եւ Աստծո եկեղեցու մեջ ոչ թե ծեփած պատեր կդառնանք, ապա կդառնանք Աստծո գործավորները, Աստծո գործակիցները, ոնց որ Պողոս առաքյալը, Հովհաննես առաքյալը, մնացած առաքյալները եւ սրբերը։ Հիմա Եսայի մարգարեն դիմում է Աստծո, որպես Աստծո պատգամախոս դիմում է հրեաներին, ասում է Տեր Աստվածը Եսայի մարգարեի միջոցով ինչ պիտի անեի, որ չեմ արել ձեզ։ Հիմա Տեր Աստվածը մեզ հարց է տալի. Ինչ պիտի անեի, որ չեմ արել ձեզ։ Սիրելի քրիստոնյա ժողովուրդ։ Հələ չեմ ասում աշխարհը ստեղծեց, ամեն բան տվեց, ես հոգևոր բաներ եմ ասում։ Հին ուխտը տվեց։ Աստծո խոսքը տվեց, նոր ուխտը տվեց։
Տեր Հիսուս Քրիստոսին իր միածին որդուն տվեց, զոհեց մեզ համար։ Տվեց Սուրբ Հոգին։ Տվեց ճշմարիտ դավանությունն ու վարդապետությունը։ Տվեց սրբեր, որոնց կյանքը մեզ օրինակ է, որով Աստված ցույց է տալի, որ կարելի է ապրել Աստծո թագավորությունը այս աշխարհի մեջ։ Տվեց։ Ինչ պետք է տար, որ չի տվել Աստվածը։ Ինչ պետք է աներ, որ չի արել Տեր Աստվածը։ Բայց ինչ ենք ազող արտադրում խաղողի փոխարեն։ Այսինքն ինչ ենք մեր թագավորությունը հիմնում Աստծո թագավորության փոխարեն։ Որովհետև մոռացել ենք, որ Աստծո թագավորությունը այս աշխարհից չի։ Մենք ուզում ենք այս աշխարհի մեջ մեզ լավ լինի, բայց մեր թագավորությունը, Աստծո թագավորությունը ուրեմն այս աշխարհից չի։ Եվ բոլոր առաքյալները քարոզում էին Աստծո թագավորությունը։ Բոլոր առաքյալները տեսանք, որ Հիսուսը, Հովհաննես Մկրտիչը քարոզում էին Աստծո թագավորությունը, նաև բոլոր առաքյալները։ Ես շատ հատվածներ, ուղղակի չափից դուրս շատ էր հատվածները, ես 1-2 բան եմ դուրս գրել, բայց հավատացեք, որ ուշադիր եթե հիշում եք Աստծո խոսքը կամ կարդաք Աստծո խոսքը, կտեսնեք ամբողջ ուրեմն առաքյալների քարոզությունը սրան էր միտված, որ Աստծո թագավորությունը հաստատվի եւ տարածվի։ Պետրոս առաքյալը առաջի նամակի 2-րդ գլխի մեջ այսպեսի բան է ասում. Բայց դուք ընտրյալ սերունդ եք, թագավորական քահանայություն, սուրբ ազգ, նրան պատկանող ժողովուրդ, որպեսզի հռչակեք նրա փառաբանությունները, ով խավարից ձեզ իր սքանչելի լույսին կանչեց, որ անցյալ ժամանակներում ժողովուրդ չէիք, բայց հիմա Աստծո ժողովուրդն եք, դուք որ ողորմություն չէիք գտել, բայց հիմա ողորմություն գտաք։ Սիրելիներ, աղաչում եմ որպես պանդուխտներ ու օտարականներ, հեռու մնացեք մարմնավոր ցանկություններից, որոնք պատերազմում են հոգու դեմ։ Պետրոս առաքյալը ասում է. դուք ընտրյալ սերունդ եք, թագավորներ եւ քահանաներ։ Դիմում է եկեղեցուն։ Ասում է դուք ընտրված եք որպես թագավոր, որպես քահանա։ Յուրահատուկ սերունդ, յուրահատուկ ազգ։ Եվ ինչ է ասում։ Ասում է պանդուխտների պես ապրեք այս աշխարհի մեջ։ Այսինքն այդ թագավորությունը, այդ ընտրությունը երկնքի համար է։ Այս աշխարհի մեջ մենք պիտի պանդուխտների պես ապրենք, օտարականների պես պիտի ապրենք։ Մի հատ էլ կարդամ, լսեք, չասեք Վարդան եղբայրը Իրանից դուրս բաներ է հորինում։ Բայց դուք մի ընտրյալ սերունդ եք, թագավորական քահանայություն, սուրբ ազգ, նրան պատկանող ժողովուրդ, որպեսզի հռչակեք նրա փառաբանությունները, ով խավարից ձեզ իր սքանչելի լույսին կանչեց, որ անցյալ ժամանակներում ժողովուրդ չէիք, բայց հիմա Աստծո ժողովուրդն եք, դուք որ ողորմություն չէիք գտել, բայց հիմա ողորմություն գտաք։ Սիրելիներ, աղաչում եմ, որպես պանդուխտներ ու օտարականներ, հեռու մնացեք մարմնավոր ցանկություններից, որոնք պատերազմում են հոգու դեմ։ Գիտեք, Ադամը թագավոր էր ընտրվել, որպես թագավոր էր ուրեմն նշանակվել Աստծո կողմից եւ շատ բաներ կորցրեց, այդ բաները ամեն ինչ որ կար որ կորցրեց նաեւ այս թագավոր լինելու իր դիրքը, այդ մեղքը գործելուց հետո կորցրեց իր թագավոր լինելը։ Եվ դրա համար ամեն մարդ այս կորցրած ուզում է վերականգնվի, բայց մարմնավոր մեթոդներով։ Ուզում է այդ թագավորությունը, որ կորցրեցինք, մենք բոլորս թագավոր ենք, էլի։ Աստծո նմանությունն ու պատկերն ունենք, այդ նմանության պատկերի մեջ նաև այդ թագավոր լինելն է։ Բայց քանի որ Ադամը կորցրեց, մենք էլ կորցրեցինք, հիմա մարդկությունը Ադամից սկսած մինչև այսօր ուզում է սխալ ճանապարհներով, սխալ մեթոդներով այդ կորցրածը հետ բերի։ Ուզում է թագավորի մարդը, մարմնավոր ձևերով։ Բայց Հիսուսը ասում է նոր ավելի լավ թագավորություն եմ տալիս ես։ Եվ դուք թագավորներ եք լինելու այդ նոր թագավորության մեջ, բայց մի պայքարեք այս աշխարհում թագավորության համար։ Ձեր թագավորությունը երկնքում է։ Հիսուսը Պիղատոսին ասեց. իմ թագավորությունը այստեղից չի, այս աշխարհից չի։ Եվ ես գահի վրա նստածի աջ ձեռքում մի գիրք տեսա, գրված ներսից եւ դրսից 7 կնիքով կնքված։
ու մի զորավոր հրեշտակ տեսա, որ բարձր ձայնով գոչում էր. Ով է արժանի այս գիրքը բացելու եւ դրա կնիքները քանդելու։ Եվ ոչ երկնքում, ոչ երկրի վրա ու ոչ երկրի տակ չգտնվեց մեկը, որ կարող լիներ գիրքը բացելու կամ նրա նայելու։ Եվ ես սաստիկ լալիս էի, որ չգտնվեց արժանի մեկը, որ բացեր ու կարդար գիրքը կամ նայեր նրան։ Եվ երեսներից մեկը ինձ ասաց. մի լացիր, ահա Հուդայի ցեղի առյուծը, Դավթի արմատը հաղթեց, որ բացի գիրքը ու քանդի նրա 7 կնիքները։ Եվ ես տեսա, որ ահա գահի ու 4 կենդանիների մեջտեղում ու երեսների մեջտեղում կանգնած էր մի գառնուկ, որ ասես մորթված լիներ, որ 7 եղջյուր եւ 7 աչք ուներ, որոնք Աստծո 7 հոգիներն են, ուղարկված ողջ երկրով մեկ։ Եվ նա եկավ ու գահի վրա նստածի աջ ձեռքից վերցրեց գիրքը։ Եվ երբ գիրքը վերցրեց, 4 կենդանիներն ու 24 երեսները ընկան գառնուկի առջև, եւ ամեն մեկը իր քնարն ուներ եւ խնկով լեցուն ոսկե խնկամանը, որ սրբերի աղոթքն է։ Եվ նրանք նոր երգ երգեցին ասելով. Դու արժանի ես այդ գիրքը վերցնելու եւ դրա կնիքները բացելու, որովհետեւ մորթվեցիր ու քո արյունով մեզ գնեցիր Աստծո համար, ամեն ցեղից ու լեզվից, ժողովրդից ու ազգից։ Եվ մեզ դարձրեցիր թագավորներ ու քահանաներ մեր Աստծուն, եւ մենք թագավորելու ենք երկրի վրա։ Եվ նայեցի ու բազում հրեշտակների ձայներ լսեցի, որոնք գահի, կենդանիների ու երեսների շուրջ բոլորն էին, եւ նրանց թիվը բյուրավոր ու հազարավոր էր, որոնք բարձր ձայնով ասում էին. Գառնուկը, որ մորթված էր, արժանի է ստանալու զորություն, հարստություն, իմաստություն, կարողություն, պատիվ, փառք ու օրհնություն։ Եվ լսեցի, որ ամեն մի արարած, որ երկնքում է, երկրի վրա եւ երկրի տակ, եւ դրանք, որ ծովում են, եւ այն ամենը, ինչ որ նրանց մեջ կա, ասում էին. Գահի վրա նստողին եւ գառնուկին օրհնություն ու պատիվ, փառք ու զորություն Հավիտյանս Հավիտենից։ Եվ 4 կենդանիներն ասացին ամեն, եւ 24 երեսները ընկան եւ երկրպագեցին նրան, որ ապրում է Հավիտյանս Հավիտենից։ Ահա վերջնական թագավորությունը, երբ որ գահի վրա նստած թագավորը տալիս է այդ գիրքը Դավթի ցեղից եղող առյուծին, որը թագավոր էր նշանակում, չէ՞։ Եվ այդ առյուծը, որը թագավոր խորհրդանշում էր թագավորին, վերցնում է եւ այդ գիրքը բացում է, որից հետո բոլոր սրբերը սկսում են երգել, որ քո պատճառով, քո արած գործի պատճառով մենք բոլորս թագավորներ դարձանք, քահանաներ դարձանք եւ պիտի թագավորենք Հավիտյանս Հավիտենից։ Այսպիսի թագավորություն ազում Տեր Աստվածը։ Բայց այստեղ էլ տեսեք, ասում է, ես լաց էի լինում, որ ոչ մեկը չգտնվեց, արժանի մեկը չգտնվեց, որպիսի վերցնի այդ գիրքը, բայց այս երեսներից մեկը ասում է, ահա Հուդայի ցեղի առյուծը, Դավթի արմատը հաղթեց, որ բացի գիրքը ու քանդի նրա 7 կնիքները։ Եվ ահա ես տեսա գահի 4 կենդանիների մեջտեղում եւ երեսների մեջտեղում կանգնած մի գառնուկ, որը ասես մորթված լիներ, եւ 7 եղջյուր եւ 7 աչք ուներ, որոնք Աստծո 7 հոգիներն են, ուղարկված ողջ երկրով մեկ։ Երբ որ Հովհաննես առաքյալին ասում է, ահա առյուծը, ահա հաղթած թագավորը, առյուծը, որ հաղթեց բան, եւ Հովհաննեսը շրջվում է, որ տեսնի այդ առյուծին, տեսնում է գառնուկ, այն էլ մորթված գառնուկ, որտեղ Քրիստոսի թագավորությունը մեր հասկացած թագավորությունը չի, ինքը իրան զոհ անելով, մորթվելով, զոհվելով մեր համար, մեր մեղքերից մեզ ազատելու համար, չարչարվելով, տառապելով վերցրեց այդ թագավորությունը եւ այդպիսի թագավորություն է տալիս մեզ, սիրելի քույրեր եւ եղբայրներ։ Մեր թագավորությունը Քրիստոսի թագավորությունն է։ Մենք եթե ուզում ենք թագավորենք, Պողոս առաքյալը ասում է, երանի թե թագավորեք, ահա այսպիսի թագավորություն մենք դի հանձն առնենք նեղություններ, չարչարանքներ, տառապանքներ այս երկրի վրա, մինչև որ կգա ժամանակը, մինչև որ մենք մեր մեղքերից ազատագրված, Քրիստոսի արյունով լվացված կմտնենք երկինք եւ երկրի վրա, երկնքում, ծովի մեջ, ասում է, բոլորը փառաբանում էին, երգում էին Քրիստոսին, մենք էլ կերկենք եւ մեզ բոլորիս Քրիստոսը թագավորներ է դարձրել։
թագավորները դարձրել արդեն այստեղ։ Մենք պետք է թագավորենք ուրեմն մեր սրտի մեջ, մեր կրքերի վրա, մեր ցանկությունների վրա, մենք պիտի թագավորենք, մենք պիտի ղեկավարենք մեր կյանքը Քրիստոսի ավետարանով, Քրիստոսի միջոցով։ Եվ Հիսուսը, երբ որ խոսում էր Աստծո թագավորության մասին, մարդիկ փնտրում էին այդ թագավորությունը, եւ ինքը ասեց. թագավորությունը ստեղ ընդեղ մի փնտրեք, այդ թագավորությունը ձեր մեջ է, ձեր մեջ։ Եվ Հովհաննես առաքյալը, ներողություն, Հովհաննես Ոսկեբերանը իր քարոզներից մեկում ասում է. գթիր քո սրտի դուռը, եւ որ գտնես այդ դուռը, բացես, կմտնես Աստծո թագավորության մեջ։ Աստված այսօր գնացել ենք եկեղեցի հաղորդություն ենք, չէ՞ վերցրել։ Աստված Քրիստոսը մտել է մեր մեջ։ Աստված Սուրբ Հոգին է ուղարկել մեր մեջ եւ այդ թագավորությունը տարածվում է մեր սրտի մեջ։ Աստված խիղճ է դրել մեր սրտի մեջ։ Մենք բոլորս գիտենք ինչ է ճիշտ, ինչ է սխալ։ Մենք պետք է գտնենք այդ դուռը, այդ Աստծո թագավորությանը տանող դուռը։ Սրբերից մեկը ասում է, երբ որ Քրիստոսի սիրտը խոցեցին, ճեղքեցին, կարծես սա մի խորհրդանիշ լիներ, որ Քրիստոսի սիրտը բացված է։ Բոլորս կարող ենք այդ արանքով, այսպես ասած, ներս մտնել Քրիստոսի սրտի մեջ եւ իր թագավորության մեջ թագավորել։ Սա է Քրիստոսի թագավորությունը, մորթված գառնուկի թագավորությունն է, բայց այս թագավորությունը ժամանակավոր չի։ Այս թագավորները, կայսրերը, այս եկեղեցու երեցները, որոնք Հովհաննես առաքյալներին, Պողոս առաքյալներին արհամարել են, չեն թողեն մտնեն իրաց մեջ քարոզեն, բան անցնելու են գնան, կորելու են գնան իրաց թագավորություններով, բայց մորթված գառնուկի Քրիստոսի թագավորությունը հավիտյանս հավիտենից ուրեմն մնալու է եւ մեզ դարձրեցիր թագավորներ եւ քահանաներ մեր Աստծուն, եւ մենք թագավորելու ենք երկրի վրա։ Հավիտյանս հավիտենից, ասում է 14-րդ տունը։ Հավիտյանս հավիտենից թագավորելու ենք Քրիստոսի հետ, թե երկնքում, թե երկրի վրա ամենտեղ։ Սա է Աստծո թագավորությունը։ Եվ վերջում, երբ որ ես մի երիտասարդ հավատացյալ էի, մեր քարոզիչներից մեկը, եղբայրակցության քարոզիչներից մեկը մի հատ պատմություն պատմեց, որ ես էլ ժամանակ առ ժամանակ հիշում եմ եւ ժամանակ առ ժամանակ պատմում եմ, որտեղ ին վրա շատ մեծ տպավորություն է գործել այս թագավորության հետ կապված այս պատմությունը։ Եթե լսել եք, ոչինչ, մի անգամ էլ լսեք եւ այս պատմությունը եւ տեսնենք, ամեն մեկս տեսնենք արդյոք մենք ինչ գործի մեջ ենք։ Այս քարոզիչը պատմում էր, որ չգիտես ոնց ինչ իրավիճակներում արծվի ձուն ընկնում է հավաբուն եւ հավերը թսխան թխստկան վերջ թուքս նստող հավերը վերջը նստում են այս ձվի վրա էլ տաքացնում են բան եւ արծվի ճուտը ծնվում է հավի ճուտերի հետ։ Դե հավ են դուս են գալիս, այսպես քուջուջ են անում, աղբանոցում, բանում եւ այլ եւ այս արծվի ճուտն էլ հետները ինչ տեսել է, այսպես այդպես սովորում է եւ մի օր այս մայր արծիվը, որ թռնում է երկնքում, բարձր երկնքում, մի ճիչ է արձակում, տեսնում է, գիտեք արծվի տեսողությունը քանի կիլոմետր, տեսնում է այս արծվին, տեսնում է արծվի ճուտին եւ ճիչ է արձակում, երկնքից ճիչ է գալի եւ այս արծվի ճուտը նայում է երկինք եւ այս արծիվը հարցում է դու ինչ ես անում այդտեղ, ով ես դու, ասում ես հավ եմ, քուջուջ եմ անում ես աղբանոցում, դու հավ չես, դու արծիվ ես, դու պիտի երկնքում լինես, դու պիտի ճախրես երկնքում, այդ զիբիլանոցը չի քո միջավայրը, թող այդ հավերին ու ճախրի, ասում է ոչ ճախրեմ, չգիտեմ, ասում է թևերը շարժի, ճախրի եւ այլ մի խոսքով, արծվի ճուտը շարժում է իր թևերը եւ բարձրանում է երկինք։ Հիմա մենք թագավորական սերունդ ենք, թագավորական քահանայություն ենք, բայց շատ հաճախ այս աշխարհի զիբիլանոցներում քուջուջ ենք անում։ Շուտ բաներ ենք ուզում փնտրենք, ուտենք, բան, գլուխները սպանենք այս աշխարհի մեջ, բայց մեր տեղը այս աշխարհում չի։ Այդ կանչը, այդ ճիչը, այդ արծիվը Տեր Աստվածը գոռում է մեզ, ասում է դու թագավորի որդի ես, դու երկնքում պիտի լինես, ինչ ես անում այդտեղ։ Մենք ասում ենք, չէ, մենք հավ ենք, բան, մենք հավ չենք, մենք արծիվ ենք։
Մենք թագավորական սերունդ ենք, մենք մարդ ենք, Աստծո նմանությունով եւ պատկերով ստեղծված։ Եկեք հրաժարվենք մեղքերից, այդ քուջուջներից, աղբանոցներից, սավառնենք երկինք, այնտեղ է մեր տեղը, սիրելի քույրեր եւ եղբայրներ։ Եվ թագավորությունը, Աստծո արքայությունը տարածենք մեր մեջ եւ մեր շրջապատի մեջ, որպեսզի փառավորվի ամենասուրբ երրորդությունը, Հայրը, Որդին եւ Սուրբ Հոգին։ Ամեն։